Այո, ժողովուրդ։ Իշխան մանդատիչ, լավ նորություն ունեմ։ Ապա։ Իդեալը հաճախորդներին բնակարանի ապա է նվիրում։ Բնակ ապարան, էլի։ Ինչ, գնանք ապարան։ Չէ, գնանք իդեալ, բնակարանի ապահովագրությունն է վեր ստանանք։ Ապահովագրում է տունը թրդեհից, գողությունից, երկրաշարժից, ճրհեղեղից, ապահովագրում է տանդ գույքը, կահույքը, պաքսին ու օթորակիչը։ Մանդատիչ ջան, նույնիսկ վերևից հարևանի ջրիկություններից էս ապահովագրված լինելու։ Այսինքն վերևների հետ էլ խնդիր չես ունենա։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։